Ողջույն, սիրելի ընկերներ եւ հետեւորդներ։ Հուսով եմ լավ եք։ Այսօր ես խոսելու եմ նախկինների եւ ներկաների, հների եւ նորերի մասին։ Ուզում եմ հարց տալ Նիկոլին։ Նիկոլ, դու հին ես, թե նոր։ Նախկին ես, թե ներկա։ Նույն հարց ուզում եմ տալ քո ողմակի մի շարք անդամների, Անդրանիկ Քոչարյանի, Սասուն Միքայելյանի, Գրզուի, Լաֆիկի, Արսենյանի եւ այդ շարքից էլի կան դրանց վերաբերալ։ Իրենք հին են, թե նոր, նախկին են, թե ներկա։ Ըստիս դուք հներից էլ հին եք, թեև հին ու նոր բաժանումը սխալ է։ Դուք այն տականքներն եք, այն բորենիներն եք, որոնք մեր անկախության հենց սկզբից քանդել են մեր երկրի հիմքերը։ Այդ իմ նշած այսպես կոչված այսօրվա ազնիվ գործարարների մեջ մարդիկ են, ովքեր եղել են օլիգարխիայի հիմնադիր հայրերը, ովքեր կոպեկներով ըստ էության գողացել են, գրպանել են մեր ժողովրդին պատկանող գույքը, իրական թալանչիներ են, իսկ այսօր հանդես են գալիս որպես ազնիվ գործարարներ։ Այդ նույն Սասուն Միքայելյանը, այդ կեղծ ազատամարտիկը, որը այսօր մի ողջ կառույց պահում է իր ներքո բռնազավթած, մի կառույց, որը որ պետք է լծվեր պետության, երկրի, հողի պահպանության ու պաշտպանությանը, իսկ լծված է ընդամենը իր որդուն հրազդան քաղաքի քաղաքապետ կարգելով եւ հերթական անգամ տարբեր միջոցներով իր համար ուրեմն կարողություն կորզելով, դիզելով եւ երկրի պետական պետության սպանությանը, պետության լուծարմանը մասնակցելով։ Եվ այս մարդիկ ամոթ չունեն, հասկանում եք։ Այնպես որ սիրելիներս, այդ հին, նոր, նախկին, ներկա բաժանումը դա կեղծ օրակարգ է, դա կեղծ բաժանում է, քանի որ սրանք նույն տականքներն են եւ այս տականքները չեն կարող լինել հին եւ նոր։ Նրանք մշտական են, նրանք մշտապես ցավալիորեն եղել են մեր իրականության մեջ եւ մենք իզորու չենք եղել սրանց պատժելու եւ սրանց պատասխանատվության ենթարկելու եւ սրանց ընթացքը կասեցնելու, եւ այսօր սրանք հասել են նրան, որ զավթել են իշխանական աթոռները եւ շարունակում են դծել մեր ժողովրդի արյունը։ Իսկ այժմ, սիրելիներս, ուզում եմ խոսել մի շարք հանգամանքների մասին, որոնք նախորդել են անիծյալ արյունաբեր Թավիշին, եւ ըստիս դրանք եղել են Թավիշի նախապատրաստական աշխատանքներ։ Դե ես չեմ ուզում հետ գնալ նորից այդ սահմանական բարեփոխումներ, Արմեն Սարգսյան այդ թեմաներին արդեն առադարձել են, որոնք եւս եղել են այս անիծյալ Թավիշի նախորդող իրադարձություններ եւ նախապատրաստական աշխատանքներ։ Ես հիմա ավելի շատ ուզում եմ խոսել Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ այդ նախապատրաստական փուլում, ինչ իրադարձություններ են տեղի ունեցել։ Տեսեք, հարց ունեմ նորից. Ո՞վ կարող է բացատրել, թե այդ ինչպես է լինում, որ ավտորիտար համակարգում, երբ բոլոր հերոստահանգերությունները գտնվում են իշխանության կողմից վերահսկողության ներքո, ուրեմն հանրային հերոստատեսությունը, Հ1-ը, 2017 թվականի դեկտեմբերի 1-ին Նիկոլին, Աննայի եւ նրանց դստերը, Արփին, հրավիրում է իրենց մոտ եթերի։ Ինչպես է լինում, որ նույն 2018 թվականի հունվարի 1-ին Նիկոլին նորից հրավիրում են եթեր, հերթական այդպիսի ուրեմն մի հերոստա ալիքում, իսկ Նիկոլի քայլելուց ընդամենը 15 օր առաջ, 2018 թվականի մարտի 15-ին նրան հրավիրում են կրկնակի անգամ Հ1, դրական լույսի ներքո նրան ներկայացնում, եւ այնուհետեւ պարաթիվին Նիկոլի վերաբերյալ մարտի 1-ի գործով ֆիլմ է նկարահանում նորից շատ դրական լույսի ներքո, որը հրապարակում է 2018 թվականի մարտի 1-ին։ Հիշեցնեմ, որ այս պարաթիվին պատկանում էր Վահե Հակոբյանին, ով Սպերսակսյանի կողմից նշանակված Մարս Պետեր եւ նաեւ Փայաբաժին ուներ Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանում։
Ես գիտեք, հասարակ հարմատություն կանեմ, տեսեք, երբ որ ես տարբեր ակցիաներ եմ անում կառավարության շենքի դիմաց, օրերից մի օր այդ ակցիաներից հետո ինձ զանգահարեց հանրապետական այդ թևի կարկառուն, ուրեմն խմբագիրներից մեկը, և կարելի ասել պարզ տեքստով ինձ սպառնաց, որ եթե իմ ակցիաների ժամանակ այսինչ մարդը ներկա լինի, ինքը այսուհետև իմ ակցիաները չի լուսաբանի։ Եվ իհարկե դրանից հետո այդ մեդիան, այդ խմբագիր կոչվածը ինձ երբևէ իրենց տաղավար հարցազրույցի չի հրավիրել, ոչ թե որ ես շատ եմ ուզում այնտեղ գնալ, ուղղակի հետաքրքիր է մինչ այդ զգուշացումը կամ մինչ այդ իրադարձությունը նրանք ինձ շատ հաճախ հրավիրում են իրենց մոտ հարցազրույցի, իսկ այդ միջադեպից հետո ես կոպիտ ասած հայտնվեցի նրանց սև ցուցակում։ Ինչ եմ սա ասում, որ այսքա ցանկացած անգամ ամենաանմեղ բանի համար սրանք մարդկանց բոյկոտում էին, սրանց մարդկանց գցում էին սև ցուցակ, էլ ուր մնաց, թե տվյալ մարդկանց հրավիրեին հանրային հեռուստատեսություն կամ որևէ այլ իրենց հեռուստալիք։ Բայց տարօրինակ կերպով սա արել են Նիկոլի դեպքում, ընդհանրապես Թավիշից ամիսներ առաջ նրա ընտանիքի անդամներին շատ դրական լույսի ներքո ներկացրել են, գովազդել են, ճանաչելի են դարձրել, և նորից հարց է առաջանում, ինչու և ինչ նպատակով։ 2018 թվականին հոկտեմբերի 30-ին Նիկոլ Փաշինյանի և Աննա Հակոբյանի Հռոմի հյուրանոցի սենյակից ուրեմն այդպիսի լուրեր շրջանառվեցին, որ պարկերով շատ-շատ ահրելի քանակի քեշ գումար էր հայտնաբերվել, ըստ այդ շրջանառվող լուրերի գումարը հայտնաբերել էր սենյակ մտած մաքրուհին, պատահականորեն ըստեյությանը տեսել էր դա, և զանգահարել էր ոստիկանությունից, իտալական ոստիկանություն, ինչի արդյունքում Նիկոլը և Աննան ձերբակալվել էին։ Եվ այդ ժամանակ նորից շրջանառվում էին լուրեր, թե իբր Նիկոլիի ձերբակալման համար հիմք է հանդիսացել այն, որ նա Ինտերպոլով եղել է հետախուզման մեջ։ Ես ասեմ, որ սա սուտ է, քանի որ հենց նույն Նիկոլի փաստաբանը, Լուսինե Սահակյանը, հենց Նիկոլիի դատի ժամանակ ներկայացրել էր տեղեկան կստվորի Ինտերպոլը մերժած է եղել Նիկոլին հետախուզում հայտարելու այդ դիմումը, Հայաստանի Հանրության կառավարության կողմից ներկայացված դիմումը, այնպես որ Նիկոլը այդ միջադեպով չի ձերբակալվել Ինտերպոլում հետախուզման մեջ լինելու պատճառով, հետախուզում փաստացի չի եղել, այսինքն նա իսկապես ձերբակալվել է պատահականորեն իրանց վերահսկողությունից դուրս եկած հանգամանքներում, երբ որ այդ մաքրուհին հայտնաբերել այդ պարկերով գումարները և ահազանգել, դրանից հետո նրան ձերբակալել են, բայց տարօրինակ կերպով նրանց հետո ազատ են արձակել։ Եվ հարց է առաջանում, թե ով է ցուցաբերել այդ գործուն աջակցությունը, որպեսզի նրանց ազատ արձակեն, և որևէ մեկը հետամուտ չի եղել այդ գումարների ծակման, պարզաբանման հարցերով։ Նաև ի լրացում Ինտերպոլի այդ հետախուզման մեջ լինելու այդ հանգամանքին ասեմ նաև, որ դա ավտոմատ կերպով այդ վարկածը փոշիանում է, քանի որ եթե Նիկոլը լիներ Հայաստանի Հանրության կառավարության կողմից տրված դիմումի համաձայն Ինտերպոլի հետախուզման մեջ, ապա նա չէր կարողանա այդ մարտի 1-ի դեպքերից հետո և կալանքից ազատվելուց հետո, այսինքն գնալ ԱՄՆ, մտնել Եվրամիության տարածք և այդպես ազատ շրջել։ Եվ նորից ով է նրան օգնել այդ ոստիկանության հետապնդումից ազատվել։ Հուշում կարող եմ միայն տալ, այդ պահին Վատիկանի մեր դեսպանը եղել է Սերժ Սարգսյանի փեսան Միքայել Մինասյանը, և չի բացառում, որ հենց նրա գործուն ջանքերով է, որ Նիկոլը և Աննան ազատ են արձակվել։ Մարտի 1-ի դեպքերից հետո Նիկոլ Փաշինյանը դատապարտվել է 7 տարի ազատազրկման, սակայն 2 անգամ համաներման արդյունքում նա ընդամենը տարի 9 ամիս բանտում անցկացնելուց հետո ազատ է արձակվել։ Նորից հարց. Ինչու և ինչպես է նա ազատ արձակվել, և արդյոք Սերժ Սարգսյանը սրա հետ որևէ առնչություն չի ունեցել։ Ես վստահ եմ, որ ունեցել է, որտեղ նորից եմ կրկնում ավտորիտար համակարգում, որտեղ բուրգի գլխին, բուրգի վերևում նստած է եղել
այդ պահի դրությամբ այդ օրվա նախագահը, ով եղել է Սերժ Սարգսյանը, եւ երբ ամեն բան եղել է նրա վերահսկողության ներքո, ներառյալ մեր բոլոր ուժային կառույցները, ապա նման համաներում Նիկոլի նկատմամբ չէր կարող տեղ ունենալ առանց Սերժ Սարգսյանի հետ համաձայնեցման կամ նրա հաստատման. Ես նորից կարող եմ օրինակներ բերել Նիկոլ Փաշինյանից շատ ավելի փոքր հանցանք զանցանք գործած մարդիկ տասնյակ տարիներով մնացել են բանտերում։ Եթե անգամ նրանք դատապարտված են եղել 7 տարվա կամ 5 տարվա կամ ինչ որ մի ժամկետի, նաև եղել են շատ դեպքերում դեպքեր, երբ այդ մարդկանց վրա նոր գործեր են կարվել եւ նրանց կալանքը կամ նրանց բանտարկությունը երկարաձգվել է։ Այս պարագային ճիշտ հակառակը։ Այս մարդու փաստորեն ժամկետի շուտ ազատ են արձակել եւ շրջանառել են նրան եւ ըստ էության գովազդել են նրան եւ դարձրել են ինչ որ մի ֆիգուր։ Նորից չեմ խոսում նաեւ այն մասին, որ նա նաեւ փաստորեն հանդիսացել է ԱԱԾ գործակալ, այդպիսի լուրեր կան եւ հարց է առաջանում, երբ է դարձել այդ ԱԱԾ գործակալը։ Բանտում եղած ժամանակ միգուցե նրա վրա ճնշումներ են գործադրել, թե դրանից առաջ երբ է այդ մարդը դարձել գործակալ եւ ինչ հանգամանքներում եւ նորից ինչպես են այդ մարդուն բանտից ազատ արձակել։ Սրանք հարցեր են, որոնք պատասխանների կարիք ունեն։ Նորից շրջանառվող լուրերի Միքայել Մինասյանը, Սերժ Սարգսյանի փեսան, ամիսներ շարունակ Նիկոլ Փաշինյանի թերթին Հայաստան ժամանակին գումարներ է փոխանցել, նորից ըստ այդ լուրերի ամսական 50,000 դոլարի չափով։ Պատկերացնեք, դա տարեկան 500,000 դոլարից ավել է անում։ Հարց. Ինչու է նա դա արել։ Նորից ըստ լուրերի ասում են, որ իբր թե Նիկոլը Միքայել Մինասյանի շանտաժի ենթարկել, այդ պատճառով նա այդ գումարները նրան վճարել է։ Հիմա նորից նախ հնարավոր համարում եք, որ պետության համար մեկ դեմքի փես այն, ինչ որ մեկը կարողանալ շանտաժի ենթարկել եւ անպատիժ մնալ։ Եվ հարց երկուս. Եթե անգամ շանտաժեր ենթարկում, ընդունենք, որ ենթարկում էր։ Լավ, Միքայել Մինասյան, դու չէիր կարողանում ասել, ինչքան ուզում ես ենթարկի, ես վախենալու բան չունեմ, եթե ինչ որ նյութ ունես հրապարակելու, հրապարակի, ես հրաժարվում եմ քեզ որևէ գումար տալուց։ Թե այնուամենայնիվ այդ շանտաժի հիմքում ընկած էր մի այնպիսի տեղեկություն, որը իրողություն էր։ Եվ նորից ես որևէ կերպ չեմ կարողանում հավատալ, որ համար մեկ դեմքի փեսային որևէ մեկը իր երկրում կարող է շանտաժի ենթարկել եւ անպատիժ մնալ, եւ այդ բոլոր համակարգերը, ոստիկանությունը, ԱԱԾ-ն եւ այլն մեկ րոպեում անգամ Նիկոլին չվնասազերծեին։ Այնպես որ այս տարբեր տեսակի ստեր է ամբողջ կներեք ներողություն արտահայտության համար կտերը, որ դուք տարածում եք, վերջին հաշվում ենք փափախով ոչխար չենք, ընկերներ։ Հասկանում եմ, որ ձեր մակարդակը պլենտուզից էլ ցածր է, բայց պետք չի նման կարծիք ունենալ մի ողջ ժողովրդի վերաբերյալ, ինչքան որ այդ ժողովրդին դուք կարողացել եք տարիներ շարունակ սպառնալիքների, ստորացումների ներքո, չգիտեմ, հասնել ինչ որ անասնական բնազդից անգամ ցածր բնազդ ունեցողների մակարդակի, բայց բոլորին չէ, որ իջեցրել եք այդ մակարդակին։ Եվ գիտեք, հարցերը շատ են։ Ես նաև օրինակ շատ եմ ուզում հարցնել նույն Սերժ Սարգսյանից, թե ով է ամլացրել քաղաքական դաշտը, ով է բերել հասցրել այս վիճակին, երբ որ ժողովուրդը որևէ մեկին այլևս չի վստահում։ Ես նորից ին համար պատասխան ակնհայտ է՝ դուք, քանի որ տարիներ շարունակ դուք եղել եք իշխանություն, իսկ ընդդիմությունը եղել են ձեր կողմից իջեցված պրոյեկտները, ձեր հաճախորդները, եւ ամեն անգամ, որ ժողովուրդը դուրս է եկել փողոց, միևնույն է արդյունքում ըստ էության, ում էլ որ ընտրել է, դրանք դուրս են եկել ձեր հաճախորդները, եւ ժողովուրդը խաբվել է, եւ այդ է պատճառը, որ ժողովուրդը այսօր ապացայի մեջ է։ Իսկ դուք շարունակում եք ընդդիմություն խաղալ։ Հարմարը, չէ՞, ընդդիմություն խաղալը, այսքան զուլումը բերել մի ողջ ժողովրդի, մի ողջ պետության գլխին, այսքան երեխաների գլուխ ուտել ու վերջում ընդդիմություն խաղալ, կոմֆորտ զոնայում նստած, միլիոններ դիզած։ Հարմար, շատ հարմար դասավորություն է Նիկոլ իշխանություն եւ նման ընդդիմություն, եւ որևէ մեկին հանկարծ մոտիկ չթողնել, որ ինչ որ իրավիճակի փոփոխություն լինի, իրար պաս տալով հանձնել երկիրը։ Շարունակեք ստել, պարոնայք ընդդիմադիրներ, շարունակեք լռել, շարունակեք մեր ժողովրդին հիմարի տեղ դնել
Եվ ակնկալ էր, որ այդ ժողովուրդը ձեր հետևից փողոց դուրս կգա։ Չի դուրս գալու երբևէ ժողովուրդը։ Ժողովուրդը շատ շուտով այս բոլոր հարվածներից հետո ուշքի է գալու, և ձեզ բոլորիդ ուղարկելու է համապատասխան տեղեր, կալանավայրեր, դուք բոլորդ պատասխան եք տալու, ամեն մեկը ձեր մասով, ձեր գործած մեղքերի մասով, Նիկոլ Փաշինյանը առաջին հերթին, չկասկածեք։ Իսկ իմ ժողովրդին, իմ հետևորդներին նորից ուզում եմ ասել, սիրելի ժողովուրդ, այս բոլոր քննարկումները հենց այնպես չեն։ Սա ես անում եմ այն նպատակով, որպեսզի դուք մտորեք, որպեսզի դուք հասկանաք, թե մեզ հետ ինչ են արել, որպեսզի նորից դուք տարբերակեք ճիշտ ու սուտը, և որպեսզի մենք վերջապես հետ կանգնենք անտարբերությունից, վախից, ստից, որոնք աշկանդել են մեզ և թույլ չեն տալիս առաջ շարժվել, և վերջապես կարողանանք հերացնել թե կեղծ ընդդիմությանը, թե այլանդակ իշխանություններին և տեր կանգնել մեր երկրին։ Հիշեք, ինչ էր ասում Պոնցի Պիլատը, իմ ամենասիրելի այդ հանճարեղ գործում մաստերի Մարգարիտա, նա կրկնում էր Հիսուսի խոսքերը և ասում էր ամենազզվելի, ամենազազրելի հատկություններից մեկը դա վախն է։ Այդ վախի պատճառով էր, որ Պոնցի Պիլատը ստեյության դատապարտեց Հիսուսին խաչելիության, իսկ հետո իր ողջ կյանքում դրա մասին խորապես ափսոսում էր և ապաշխարում։ Հիմա, սիրելիներս, հետ կանգնեք, մերժեք անտարբերությունը, մերժեք սուտը, մերժեք վախը, բարձրաձայնեք այս հարցերը, պահանջեք այս հարցերի պատասխանները բոլոր նրանցից, ովքեր մեղավոր են այս արհավիրքի համար։ Եվ ես վստահ եմ, որ այդ պարագայում մենք վերջապես կկարողանանք սրանցից ազատվել և շարժվել առաջ։ Շնորհակալ եմ ուշադրության համար, լավ մնացեք, առաջիկա նորից կհանդիպենք, առայժմ։